Բարև ձեզ։ Եթերում կրկին MJ News-ն է եւ կրկին ձեզ ենք ներկայացնում մոլորակի ամենաթեժ նորությունները։ Քաղաքականություն, տնտեսություն, պատահարներ եւ իրադարձություններ Միացյալ Նահանգներից, Հայաստանից եւ ամբողջ աշխարից։ Ես Կարինե Կեպենյանն եմ եւ ողջունում եմ ձեզ Լոս Անջելեսի տաղավարից։ Այսօր մեր եթերում ամերիկյան զորքերը Աֆղանստանից կհեռանան 2015-ին։ Տղամարդը մնացել է նախկին կնոջ ծխնելույզում, 4 դիակ Միշեն Վիեհոյում։ Ադրբեջանը հերթական դիվերսիան է արել սահմանին։ Իսկ այժմ առավել հանգամանալից։ Միացյալ Նահանգները ավարտում է իր ռազմական առաքելությունը Աֆղանստանում, մինչև 2015 թվականի սկիզբը երկրի տարածքում կմնան 9,000-8,000 ամերիկացի զինծառայողներ, եկող տարվա վերջին նրանց թիվը կրկնակի կկրճատվի, իսկ ևս 1 տարի անց պլանավորվում է ամերիկյան զորքերը ամբողջովին դուրս բերել։ Այդ մասին հայտարարել է նախագահ Բարակ Օբաման ելույթ ունենալով Սպիտակ տանը. «Մենք ավարտում ենք այն աշխատանքը, որը սկսել էինք. Վերջին մի քանի տարվա ընթացքում մենք աշխատում էինք երկրի անվտանգության համար պատասխանատվությունը փոխանցել աֆղան ժողովրդին», ասել է Օբաման և հավելել, որ 1 տարի առաջ աֆղանական զորքերը ստանձնեցին ռազմական հրամանատարությունը և դա թույլ տվեց ամերիկյան զորքերի թվականակը Աֆղանստանում 100,000-ից կրճատել մինչև մոտավորապես 32,000, ըստ Օբամայի 2014 թվականը շրջադարձային է լինելու, 2016 թվականի վերջին Աֆղանստանում կմնան միայն դեսպանատան աշխատակիցները։ Միացյալ Նահանգների նախկին նախագահ Ջորջ Բուշ կրտսերը ծնկի վիրահատություն է տարել Չիկագոյում։ Այս մասին լրագրողներին հայտարարել է նրա պաշտոնական ներկայացուցիչ Ֆրեդի Ֆորդը։ Նրան Չիկագոյում հանգստյան օրերին ծնկի հոդի մասնակի պրոթեզավորում են արել։ Տվյալ վիրահատությունը ամբուլատոր է եղել, որից ժամեր անց նա արդեն կարողացել է բարձրանալ և իջնել աստիճաններով։ Երկուշաբթին նա վերադարձել է Դալաս և ապաքինվում է տանը, նշել է Ֆորդը։ Վիրահատությունը իրականացրել են Ռաշ համասանինքից բժշկական կենտրոնում։ Վերջին տարիներին 43-րդ նախագահ, ով այժմ 67 տարեկան է, ակտիվ կյանք է վարում, մեծամասամբ շատ է զբոսնում հեծանիվով։ Այս մարզաձևով նա զբաղում էր դեռևս ամերիկյան վարչակազմի ղեկավարի պաշտոնը զբաղեցնելիս։ 2013-ի օգոստոսին նա նաև սրտի վիրահատություն է տարել, երբ բժիշկները բացահայտել են, որ նա սնուցող երակներից մեկը արգելափակված է։ CIA-ի նախկին աշխատակից Էդվարդ Սնոդենը հերքել է ամերիկյան իշխանությունների պնդումներն այն մասին, թե ինքը իբր եղել է սովորական համակարգային ադմինիստրատոր։ NBC հեռուստալիքին տված հարցազրույցում նա ասել է, ինձ սովորեցրել են լրտես լինել այդ բարի ավանդական իմաստով։ Ես ցպտված ապրել աշխատել եմ արտասահմանում, ձևացնելով, թե աշխատում եմ ինչ որ հնարավի մի տեղ և նույնիսկ կեղծ անվան տակ եմ գործել։ Սնոդենի խոսքերով պնդումներն այն մասին, թե ինքը ցածր մակարդակի համակարգային ադմինիստրատոր է եղել, նպատակ ունեին մարդկանց մոլորության մեջ գցել։ Սնոդենն ասել է, որ լինելով համակարգչային տեխնոլոգիաների մասնագետ, ինքը հանձնարարություններ էր կատարում կառավարության համար, այդ թվում նա գործում էր որպես CIA-ի և ազգային անվտանգության գործակալության գաղտնի գործակալ։ Միացյալ Նահանգները պատրաստ է ուժ գործածել միակողմանիորեն։ Դիտենք մանրամասները։ Here's my bottom line. America must always lead on the world stage. Միացյալ Նահանգների նախագահ Բարակ Օբաման արտաքին քաղաքականությանը վերաբերող ծրագրային ելույթ է ունեցել West Point-ի ռազմական ակադեմիայում։ Նախագահը ընդգծել է, որ Միացյալ Նահանգների եւ առհասարակ ողջ աշխարհի առջև ամենամեծ սպառնալիքը մնում է հաբեկչությունը։ Իր ելույթում նա կոչ է արել կոնգրեսին աջակցել մինչև 5 միլիարդ կապիտալով նոր հակահաբեկչական համագործակցության ֆոնդի ստեղծմանը, ինչը հնարավորություն կստեղծի վերապատրաստել և զարգացնել ահաբեկչության դեմ պայքարի առաջնագծում գտնվող գործընկեր պետությունների կարողությունները։ Օբաման ասել է, թե Միացյալ Նահանգները պատրաստ է ռազմական ուժ գործածել միակողմանիորեն, երբ Ամերիկայի առանցքային շահերը պահանջեն դա, բայց Սպիտակ տան ղեկավարը հավելել է, որ ուժի գործածումը պետք է խելամիտ լինի։ «Մենք չպետք է ուժ գործածենք միայն այն պատճառով, որ մեր մուրճը ամենածանրն է. Ամեն խնդիր չէ, որ մեխ է», ասել է նա։ Օբաման նաև ընդգծել է, որ Միացյալ Նահանգների իշխանություններին հաջողվել է Ուկրաինայի իրադարձությունների համար Ռուսաստանի դատապարտելու հարցում ստանալ աշխարհի աջակցությունը։
Անդրադառնալով Իրանին, Օբաման կարծիք է հայտնել, որ այժմ իրական հնարավորություն է ստեղծվել ճեղքում արձանագրել Իրանի հետ հարաբերություններում և թույլ չտալ, որ Թեհրանը միջուկային զենք ձեռք բերի. More likely to be sustained. Less likely to lead to costly mistakes. JetBlue ավիաներության ուղևորատար ինքնաթիռը հարկադիր վայրէջք է կատարել Massachusetts նահանգի Boston քաղաքի միջազգային օդանավակայանում թռչնի հետ բախումից հետո։ Այդ մասին հայտնել են ավիաներության ներկայացուցիչները։ Airbus 320 մակնիշի ինքնաթիռը շվերթ էր կատարում Boston-Chicago ուղությամբ։ Թռիչքից հաշված րոպեներ անց օդանավը բախվել է թռչնի հետ։ Որպես կանխարգելիչ միջոցառում որոշում է կայացվել դադարեցնել չվերթը և վերադառնալ օդանավակայան։ Ներկայումս իրականացվում է օդանավի տեխնիկական ստուգում։ Միջադեպի հետևանքով ուղևորներից ոչ ոք չի տուժել։ Նյու Յորքյան դպրոցական ավտոբուսում հրավառ նյութ է պայթել, պայթունից 16 երեխա է տուժել։ Ընդ որում նրանցից 11-ը շնչառական խնդիրներով հիվանդանոց են տեղափոխվել։ 5 դպրոցականների էլ տեղում են օգնություն ցուցաբերել։ Պայթունը տեղի ունեցել այն ժամանակ, երբ 40 աշակերտներով ավտոբուսը ուղևորվել է Բրուքլինում գտնվող դպրոցներից մեկը։ Ոստիկանությունը հետաքննություն է անցկացնում դեպքի կապակցությամբ։ Հակերին ազատ արձակեցին դատարանից, դիտենք մանրամասները։ Սաբո Մականունով հակերը, ով 7 ամիս անցկացրել էր ճաղերի ետևում, ազատ է արձակվել դատախազության հանձնարարականով, որոնք դատարանից խնդրել էին ներողամիտ լինել անբաստանյալի նկատմամբ։ Հեկտոր Սավիա Մոնսեգրը դատախազության օգնել է հետաքննությունների դաշնային բյուրոյին կանխել Միացյալ Նահանգների կոնգրեսի NASA գործակալության և այլ զգայուն օբյեկտների վրա կատարված հարձակումները։ Ձերբակալումից հետո Մոնսեգրը նաև հանձնել էր իր հանցակիցներին, որոնք մի շարք հարձակումներ էին կատարել ամերիկյան պետական կայքերի վրա։ Նա նաև հարձակումներ էր կատարել PayPal և MasterCard համակարգերի վրա և ձերբակալվել 2011 թվականին, երբ գործակալները հայտնվել էին նրա տան շեմին, նա միանգամից համաձայնվել էր համագործակցել քննության հետ։ Տևական ժամանակ նա առցանց հաղորդում էր սպասվող հարձակումների մասին։ FBI-ի գնահատումներով նա օգնել է կանխել առնվազն 300 հարձակում միլիոնավոր դոլարների օգուտ տալով պետությանը։ Մամուլում նաև տեղեկություններ են հայտնվել, թե Մոնսեգրը օգնել է այլ պետությունների կառավարական կայքերի դեմ ամերիկյան հատուկ ծառայությունների հարձակումներում։ Մոնսեգրը առաջին անգամ սկսել է իր հակերային գործունեությունը 2000-ականների սկզբին, գողանալով անձնական տվյալներ կրեդիտ քարտերի մասին։ 2011-ից նա միացել էր Anonymous խմբին, ապա LulzSec խմբավորմանը և մի քանի հարձակումներ գործել։ Սիրելի հեռուստադիտողներ, դուք ինքներդ էլ կարող եք դառնալ AMGA News-ի թղթակից և մեզ ուղարկել ձեր նկարահանած արտակարգ պատահարների տեսագրությունները կամ լուսանկարները։ Լավագույնները կցուցադրվեն մեր եթերում։ Կենտրոնական Քալիֆորնիայում հրշեջները շարունակում են պայքար մղել խոշոր անտառային հրդեհի դեմ։ Ներկայումս հրդեհը տարածվել է մոտ 1300 հեկտար տարածքի վրա։ Մարիփոզա քաունթի տասնյակ տների բնակիչների հրահանգվել է լքել իրենց տները և տարհանվել։ Կրակը արդեն ոչնչացրել է 3 շինություն։ Հրդեհաշինջման աշխատանքների ժամանակ տուժել են 3 հրշեջներ, բարեբախտաբար նրանց վնասվածքները կյանքին վտանգ չեն սպառնում։ Հրդեհաշինջման աշխատանքներին մասնակցում են գրեթե 700 հրշեջներ։ Այսօրվա դրությամբ հաջողվել է տեղայնացնել կրակի մոտ 35%-ը։ Կալիֆորնիայում տղամարդը մնացել է նախկին կնոջ ծխնելույզում, երբ փորձում էր ներթափանցել նրա տուն։ Ոստիկանության փոխանցմամբ դեպքը տեղի ունեցել Orange County-ում 24,000 Belgrim Place հասցեում։ Տղամարդը, ում անունը չի հաղորդվում, որոշել էր բուխարի միջով մտնել տուն։ Դեպքի վայր հրշեջներ են ժամանել, որոնք քանդել են բուխարին դուժացին դուրս բերելու համար։ Նա թեթև վնասվածքներ է ստացել և տեղափոխվել հիվանդանոց։ Իրավապահները նշել են, թե նորահայտ Սանտա Կլաուսի դեմ քրեական մեղադրանք չի առաջադրվի։
Լեյքվուդում սպանված կնոջ են հայտնաբերել։ Շերիֆի գրասենյակից հայտնում են, թե ահազանգը ստացվել է 3 ուշ երեկոյան 4100 Maybank Avenue հասցեից։ Դեպքի վայր ժամանած պարամեդիկները արձանագրել են 57-ամյա Margaret May Ryan-ի մահը։ Դեպքը տեղի ունեցել Լեյքվուդում բնակելի համալիրի տարածքում։ Ոստիկանությունը հետաքննություն է սկսել պարզելու դեպքի մանրամասները։ Չորս դիակ Mission Viejo-ում դիտենք տեսանյութը։ Չորս դիակներ են հայտնաբերվել Mission Viejo-ում Pacific Hills թաղամասում։ Թանկարժեք բնակարանում տեղի ունեցած միջադեպի կապակցությամբ հետաքննություն է ընթանում։ Ոստիկանության վարկածով տեղի ունեցածը սպանությամբ զուգորդված ինքնասպանություն է։ Սարսափելի բացահայտումը արվել է 3 առավոտյան ժամը 9-ի սահմաններում 25600 Pacific Hills Drive հասցեում։ Ըստ ականատեսների, իրավապահները արգրավել են ինչ-որ գրություն, որի բովանդակությունը չի հաղորդվում։ Բնակարանում ապրել են հայրը, մայրը եւ 2 դեռահաս երեխաները։ Orange County շերիֆի գրասենյակի ներկայացուցիչը հայտնել է, թե զոհերից 2-ը արական սեռի են, 2-ը իգական։ Դեպքի այլ կասկածյալներ առայժմ չկան։ Ընտանիքի բարեկամը, ով չի ցանկացել բացահայտել իր ինքնությունը, նշել է, թե ընտանիքի հայրը բիզնես խորհրդատու է, իսկ ինը տնային տնտեսուհի է։ Նրանք 15-ամյա դուստր եւ 20-ամյա որդի ունեին։ Բնակարանը գրանցված է եղել Մարկ եւ Լիդա Շիրերի անունով։ Հետաքննությունը շարունակվում է։ Կհանդիպեն գովազդային կարճ ընդմիջումից հետո եւ կծանոթանանք հայաստանյան եւ միջազգային նորություններին։ Թրավդել այսօր համարվում է ամենահետաքրքիր ժամանցի վայրը, քանի որ այստեղ ստեղծված են բոլոր պայմանները հաճելի հանգստի համար։ Ձկնորսությունը գրավում է ոչ միայն երեխաներին, այլ նաև մեծասակների։ Այստեղ ձեզ համար կարող են ձուկը եփել։ Ցանկանում եք ընտանիքով առանձնանալ, ապա կարող եք վարձել այսպիսի մի գեղեցիկ տեղ։ Ձեր ծախսերը մեծ չեն, մուտքի համար ընդամենը $7, իսկ որսած ձկները ըստ ձկան չափի։ Մենք գտնվում ենք 101 Freeway North, Exit Cannon Road, Զանգարեք։ Զավակների թմրամոլության պատճառով դարապող հայ մայրեր, անմեղ փանդարգված հայորդիներ, անարդարության զոհոտ հարցած հայ ընտանիքներ, ով էր ձեր պաշտպանը։ Դիմեցի Քերովլյանին։ Քերովլյանը հասավ։ Քերովլյանը հասավ։ Քերովլյանը օգնեց։ Ուր էր մյուս տեխնացում։ Ինչպես ինձ վստահեցիք ձեր սավն հոգսը, այնպես էլ ինձ վստահեք ձեր կվեն։ Ունիսի 3-ին ընդրեք ձեր պաշտպանին։ Բարձրաճաշակ լավագույն հագուստ տղամարդկանց համար։ Կոստյումներ, սմոքինգներ, պիջակներ, կոշիկներ, լավագույն հանրահայտ ապրանքանիշների կոստյումներ միայն մեզ մոտ։ European Suits։ Մեր փորձառու դերձակները կհարմարեցնեն ձեր չափսերը։ 609 West Glenox Boulevard, Glendale. Հեռախոս 818-599-53. Հիվանդանոցից դուրս գրված հիվանդը առավել ուշադրության և խնամքի կարիք ունի։ Windsor Gardens Healthcare Center of the Valley հաստատությունը առաջարկում է իր ծառայությունները։ Ֆիզիկական, աշխատանքային վնասվածքների թերապիա, շնչառական բարդություններ, խոսելու դժվարության թերապիա։ Այստեղ կատարում են նաև յետվիրահատական խնամք, գոյացած վերքերի բուժում, ուղեղի կաթվացի հետևանքների կանխարգելում, խնամք շաքարախտի եւ այլ հիվանդությունների դեպքում։ Մեր հաստատությունում հիվանդը կզգա իրեն ինչպես իր սեփական տանը, բժշկի եւ հոգատար քույրերի հսկողության ներքո։ Սնունդը տրվում է ըստ պահանջի։ Ունենք մարմնամարզության եւ խաղերի ժամեր, թատրոն, կինո, հոգեվոր սնունդ։ Հավելյալ տեղեկությունների համար զանգահարել 818-985-5990 հեռախոսահամարով։ Dream Cars Autocentron առաջարկում է նոր եւ օգտագործված ավտոմեքենաների հարուստ տեսականի։ Չորսարուս Աուտ Սենտրալ Ավենյու, Գլենդել, Կալիֆորնիա, Սենտրալ և Էլք փողոցների հարևանությամբ։ Հեռախոս 818-543-0063. Dream Cars, երազանքի ավտոմեքենաներ։
Ճանաչված բժիշկ PhD Հենրի Քանգի ասեղնաբուժության կենտրոնը ձեր ցավերի եւ հիվանդության իսկական սպեղանի կդառնա։ Կոսմետիկ ասեղնաբուժություն եւ քաշի վերահսկում, մկանային եւ ընդհանուր ցավեր, սթրեսներ եւ վախեր, քնի խանգարումներ, իշիաս, գլխացավ, պարանոցի ցավեր, պրոստատիտ։ Ձեր հիվանդությունը կմնա անցյալում, եթե դիմեք մեր օգնությանը։ Մի հապաղեք, զանգեք, հենց հիմա հերթագրվեք եւ ազատվեք ձեզ տանջող ցավերից 818 385 09 16 հեռախոսահամարով։ Մայիսի 27-ի լույս 28-ի գիշերը ժամը 2:55-ի սահմաններում Ղարաբաղ-ադրբեջանական հակամարտ զորքերի շփման գծի հարավային ուղությամբ հակառակորդը ձեռնարկել է հերթական հետախուզադիվերսիոն ներթափանցման փորձ։ Արցախի պաշտպանության բանակի առաջապահ ստորաբաժանումները ժամանակին հավաստանշելով հակառակորդի հատուկ ջոկատայինների առաջխաղացումը դիմել են պատասխան գործողությունների և նրանց պատճառելով նշանակալի կորուստ հետ շփրտել ելման դիրքեր։ Ըստ նախնական տվյալների, ադրբեջանական կողմը տվել է առնվազն 2 զոհ և 1 վիրավոր։ Սպանված ադրբեջանցի հրոսակներից մեկը կապիտան է եղել։ Գրոհայիններին դիմակայելու ընթացքում պաշտպանության բանակը ունեցել է 1 կորուստ։ Հակառակորդի դեմ ծավալված մերձամարտում զոհվել է զինծառայող Եֆրեյտեր 19-ամյա Էրիկ Վիլենի Գասպարյանը։ Դիվերսիոն հետախուզական գործողության այլ մանրամասները չշտվում են։ Ներկադրությամբ շփման գծի ողջ երկայնքով պաշտպանության բանակի առաջապահ ստորաբաժանումները շարունակում են վստահորեն իրականացնել իրենց առջև դրված մարտական խնդիրը։ Հայաստանի ոստիկանությունը ամենայն հավանականությամբ կկոչի Սուրիկ Խաչատրյանի ազգուտակի հերթական քրեական արարքը։ Ոստիկանապետ Վլադիմիր Գասպարյան այսօր Սարդարապատում լրագրողների հետ զրույցում նշել է, որ Լիսկայի եղբորորդին ոչ ցեցել, ոչ էլ առևանգել է Գորիսեցի երիտասարդ եղբայրներին, ինչպես այս մասին մի քանի օր է գրում է Մամուլը։ Գասպարյանը պնդել է, թե շրջանառվող բոլոր վարկածները դանակահարություն, առևանգում, ծեց իրականությանը չեն համապատասխանում։ Իսկ Լիսկայի եղբորորդի Էյներ Խաչատրյանի նկատմամբ քրեական գործ չի հարուցվել քրեական հանցակազ պարունակող երևույթներ չլինելու պատճառով։ Հիշեցնենք, որ 3 օր առաջ նույն ոստիկանությունը բոլորովին այլ բան էր ասում։ Լրատվության վարչությունից հայտնել էին, թե Էյներ Խաչատրյանը մայիսի 25-ին ժամը 23:00-ին Սյունիքի փողոցի թիվ 169 տան մոտ ծեցի է ենթարկել Գոր և Արթուր Հարությունյաններին։ Նշենք, որ Լիսկայի բարեկամները բազմիցս հայտնվել են տարատեսակ քրեական պատմություններում, բայց ամեն անգամ չոր դուրս եկել։ Նույն Էյներ Խաչատրյանը 2004-ին մեղադրվել է 34-ամյա մի երիտասարդի սպանության մեջ, սակայն դատապարտվել է ընդամենը 1.5 տարվա ազատազրկման։ Ռուսաստանի Դաղստանի Հանրապետության մայրաքաղաք Մախաչկալայում Կիրովի շրջանային դատարանը Հայաստանի Փարաքյար գյուղի 39-ամյա բնակիչ Արթուր Մահաջանյանին դատապարտել է 15 տարվա ազատազրկման խիստ ռեժիմի բանտում։ Ըստ տեղի իշխանությունների, Մահաջանյանը վերջին ժամանակներս Մախաչկալայում էր գրանցված, որտեղ զբաղվում էր թմրանյութերի վաճառքով։ Ոստիկանները հանցագործին բռնել են հանցանքի պահին, երբ վերջինս լուցկու տուփի մեջ թաքցրած 7 գրամ մարիխուանան 25,000 ռուբլով վաճառում էր գնորդի դերում հանդես եկող օպերատիվ աշխատակցին։ Կասկածյալի դեմ քրեական գործը դիտարկվում է քրեական օրենսգրքի միաժամանակ մի քանի հոդվածներով։ Ֆրանսիայում քանդել են միգրանտների ճամբարը։ Ֆրանսիայի ոստիկանությունը Կալեյում փախստականների անօրինական ճամբարը շրջափակել պատրաստվելով այն վերացնելու գործողության։ Ճամբարում ապրում են մոտ 800 միգրանտ Ասիայից, Աֆրիկայից եւ Մերձավոր Արևելքից։ Իշխանությունները պնդում են, որ ճամբարում հակասանիտարական վիճակ է եւ այն վաղուց ենթակա է քանդման։ Այնտեղ ապրող գործնականում բոլոր միգրանտները հույս ունեն գնալ Բրիտանիա, բայց ոստիկանությունը պարբերաբար նրանց հետ է վերադարձնում։ Տեղական լրատվամիջոցների տեղեկացմամբ միգրանտները վստահ են, որ Անգլիայում իրենց համար ավելի լավ կլինի, քան Ֆրանսիայում։ Միգրանտները ներխուժել են իսպանական տարածք։
Աֆրիկայում եւ Մերձավոր Արևելքում ծանր իրավիճակի պատճառով ավելի շատ ներգաղթյալներ են փորձում ներթափանցել Եվրոպա։ Շուրջ 1000 անօրինական ներգաղթյալ է ներխուժել Մարոկոյին սահմանակից իսպանական Միլիլիա անկլավի տարածք, սակայն միայն 400-ին է հաջողվել անցնել միգրացիոն կենտրոնի տարածք։ Մարդիկ չեն թաքցրել իրենց ուրախությունը։ Ինքնավար քաղաքի նախագահը հաստատել է ներխուժման փաստը եւ հավելել, որ խոսքը ներխուժման ամենազանգվածային փորձերից մեկի մասին է։ Լավ կյանք որոնողներին չեն կանգնեցնում ոչ բարձր ցանկապատները, ոչ ոստիկանների եւ սահմանապահների պարեկախմբերը։ Միլիլիան հյուսիսային Աֆրիկայում միջերկրածովյան լողափին իսպանական անկլավ է, որի միգրացիոն կենտրոնը նախատեսված է միայն 480 մարդու համար, այն արդեն վաղուց գերբեռնված է։ Հարավային Կորեայի հարավ-արևմուտքում գտնվող ծերերի հիվանդանոցում բռնկված հրդեհի պատճառով մահացել է առնվազն 21 մարդ։ Այս մասին հայտնել է արտակարգ իրավիճակների կառավարման գործակալությունը։ Ոստիկանները հարցաքննում են 80-ամյա մի տղամարդու հարավային Ջեոլա գավառում գտնվող հիվանդանոցը հրկիզելու կասկածանքով։ Վերջինս Ալցհայմերի համախտանիշ ունի եւ հոստովանել է իր մեղքը։ Հիվանդանոցում գտնվող հիվանդները 70-ից 80 տարեկան մարդիկ էին։ Տեղական իշխանությունների փոխանցմամբ մահացածների թվում կա 1 բուժքույր։ Հրդեհի պատճառով վիրավորվել են նաեւ 8 մարդ, որոնցից 6-ի վիճակը ծանր է։ Մեքսիկայում Պոպոկատեպետլի հրաբխի մոտակայքում շրջանի բնակիչները հարձակվել և ծեցի են ենթարկել ապօրինի անտառահատներին փնտրող ոստիկաններին, որի արդյունքում վերջիններս մահացել են։ Ինչպես հայտնում են իրավապահները, հրազենային վնասվածքից մահացել է նաև 1 քաղաքացի։ Իրականացված հարձակման ժամանակ քաղաքացիներից մեկը հրազենային վնասվածք է ստացել։ Այնուհետև բնակիչները ոստիկանության 5 աշխատակիցների տարել են ամայի մի շինություն և դաժանորեն ծեցել նրանց։ 150 ոստիկաններից բաղկացած միջոկատ ուղարկվել է ոստիկաններին փրկելու, սակայն ծեցի ենթարկված 5 ոստիկաններից 2-ը ավելի ուշ մահացել են։ Դեպքի արդիվ իրականացվում է քննություն։ Մահվան դեպքերի կապակցությամբ ոչ ոք չի ձերբակալվել։ Ավիաաղետ Արգենտինայում, դիտենք տեսանյութը։ Արգենտինայում աղետի է ենթարկվել Beechcraft Super King Air B200 Magnish-ի ոչ մեծ մարդատար ինքնաթիռը։ Օթանավում եղել է 9 մարդ, նրանցից 5-ը զոհվել են, եւս 4-ը գտնվում են հիվանդանոցում։ Ինքնաթիռը պատկանում էր տեքստիլի բիզնեսով զբաղվող Ֆրեդերիկո Բնոմին։ Գործարարը ինքը օթանավում չի եղել։ Մայիսի 27-ին ինքնաթիռը Բուենոս Այրեսի արվարձան Սան Ֆերնանդոից մեկնել էր Ուրուգվայի Կարմելո քաղաք։ Արգենտինայի և Ուրուգվայի միջև սահմանից ոչ հեռու Կարմելոից 10 կիլոմետր հեռավորության վրա ինքնաթիռը կորցրել է կառավարումը և ընկել River Plate Gate-ը։ Զոհվածներին և վիրավորներին դուրս են բերել օթանավի սրահից։ Զոհերից 2-ը եղել են ֆրանսիական Renault ընկերության բարձրաստիճան ներկայացուցիչներ։ Վիրավորներից 2-ը ուղարկվել են Արգենտինայի հիվանդանոց, եւս 2-ը Ուրուգվայի կլինիկա։ Ըստ բժիշկների, դժոխքերի վիճակը ծայրահեղ ծանր է։ Ավիաաղետի պատճառները պարզվում են տեղական իշխանությունների նախնական տվյալներով, ինքնաթիռը կործանվել է տեխնիկական անսարքության հետևանքով։ Դետրոյթ քաղաքում, որը դարձել է նահանգների պատմության մեջ ամենախոշոր սննկացած քաղաքը, անհրաժեշտ է անհապաղ քանդել մոտավորապես 80,000 լքված և վթարային վիճակում գտնվող շինություն։ Դրա համար քաղաքին անհրաժեշտ է գտնել $850 միլիոն։ Նման թվեր է հնչեցրել հատուկ հանձնաժողովը, որը ստեղծվել է անցյալ տարի նախագահ Բարակ Օբամայի նախաձեռնությամբ, գնահատելու Դետրոյթի յուրաքանչյուր շինություն։ Փորձագետների խոսքով 236,000 շինությունների 1/4 վիճակը, որը գտնվում է մասնավոր տնօրինության տակ, այնքան վատ է, որ դրանք անհրաժեշտ է անհապաղ քանդել։ Պետության տրամադրության տակ գտնվող 26,000 շինություններից հարկավոր է հողին հավասարեցնել 93%-ը։ Բոլոր լքված շինությունների քանդման համար հարկավոր է $2 միլիարդ։ Ներկայում, սակայն, անհնար է նման գումարներ հավաքել։ 330 էջանոց զեկույցում չկան խորհրդատվություններ, թե վթարային շենքերի քանդումից հետո ինչ պետք է արվի ազատված տարածքների հետ։
Միացյալ Նահանգներում ընկերության գլխավոր տնօրենի պաշտոնը զբաղեցնող անձանց միջին եկամուտը տարեկան հասել է ռեկորդային 15 միլիոն դոլարի, ինչպես ցույց է տվել ուսումնասիրությունը, որի արդյունքները հրապարակել է Associated Press-ը, վերջին տարում այդ ցուցանիշը աճել է 8.8%-ով։ Ուսումնասիրության հեղինակները պնդում են, որ գլխավոր տնօրենը ներկա պահին միջինը 257 անգամ ավելի շատ է վաստակում, քան սովորական աշխատողը։ 2009 թվականին այդ ցուցանիշը 181 անգամ էր կազմում։ Անցած տարի Միացյալ Նահանգների ամենաբարձր վարձատրվող թափ մենեջերը Նեբերսի ղեկավար Էնթոնի Պետրելան էր։ 2013 թվականի նավթարդյունաբերության ոլորտում մասնագիտացված ընկերության ղեկավարը 68.3 միլիոն դոլար է վաստակել։ Նրան հաջորդում է CBS կորպորացիայի ղեկավար Լեսլի Մուվեսը, ով 2013-ին 65.6 միլիոն դոլար է վաստակել։ Վերջին տարում ամենից շատ ավելացել են բանկային ոլորտի ղեկավարության եկամուտները։ Գլխավոր տնօրենները 2013 թվականի միջինը 22%-ով ավելի շատ են վաստակել, քան 2012 թվականին։ Քուեբեկում կինը գողացել էր նորածին երեխային, դիտենք մանրամասները։ Կանադայի Քուեբեկ նահանգում բուժքրոջ համազգեստով մի կին մտնելով ծննդատուն առևանգել է նորածին երեխային։ Հիվանդանոցից նա հեռացել է կարմիր մեքենայով, որի վրա եղել է մեքենայում երեխա կա գրությամբ նշան։ Ըստ ոստիկանության 21-ամյա կնոջ վարած Toyota մեքենայում երեխա կար, երբ նա հեռացել է հիվանդանոցից, սակայն փոքրիկ աղջիկը նրանը չէր։ Փոքրիկ Վիկտորիայի մայրը հայտնել է, որ իր երեխան ծնվել էր ընդամենը 16 ժամ առաջ, բարեբախտաբար երեխայի անհետանալուց մի քանի ժամ հետո իրավապահները վերադարձրել են նրան մորը։ Ոստիկանությունը երեխայի առևանգման մասին հայտարարություններ է տեղադրել սոցիալական կայքերում, որտեղ նկարագրվում էր մեքենան և այն վարող կինը։ Այնտեղ ասվում էր նաև, որ նորածինը փաթաթված է կապույտ ծածկոցով։ 4 ընկերներ Facebook-ում նկատել են հայտարարությունը եւ որոշել են դուրս գալ եւ փնտրել մեքենան։ Երբ ոստիկանությունը տարածել է բուժքրոջ համազգեստով կնոջ նկարը, ընկերներից մեկը ճանաչել է իր նախկին հարևանուհուն։ Ընկերները ուղևորվել են նրա տուն եւ տեսել են բակում կայանած մեքենան։ Նրանք ոստիկանություն են կանչել։ Ռոպեների ընթացքում ոստիկանության աշխատակիցները ժամանել են։ Երեխան վերադարձվել է մորը, իսկ կինը կալանավորվել։ Քուեբեկի ոստիկանության խոսնակը երեխային հայտնաբերելու վերաբերյալ մանրամասներ չի հաղորդել։ Նա հայտնել է, որ կինը հոսպիտալացվել է վիճակը գնահատելու համար և գտնվում է ոստիկանության 24 ժամյա հսկողության տակ։ Հայտնի չէ, արդյոք կինը նախկինում ճանաչել է երեխայի ընտանիքին, թե ոչ։ Իսկ այժմ ձեզ ներկայացնենք տպագիր մամուլի առավել ուշագրավ հրապարակումները։ The Huffington Post-ը գրում է, թե Օհայո նահանգի Սիլվենիա քաղաքի իշխանությունները սկսել են քննել օրինագիծ, որը սահմանում է անտուն կատուներին բնակիչների կողմից կերակրելու արգելք։ Արգելքի նախաձեռնությունը պատկանում է քաղաքացիներին, որոնց արդեն զզվեցրել են տհաճոտը և կատուների կեղտը իրենց բնակարանների անմիջական հարևանությամբ։ Հակաակտիվային նախագծում ասված է, որ նոր պահանջը խախտողները կպատժվեն, եթե անձին 3 անգամ բռնացնեն կատուներին կերակրելիս, ապա նրան կսպառնա մինչև $700 տուգանք և ազատազրկում։ The Los Angeles Times-ը հայտնում է, թե համացանցում և Կալիֆոռնիա նահանգի աճուրթում վաճառքի է դրվել 2013-ին այդ նահանգում հայտնաբերված ոսկե դրամների բացառիկ հավաքածու։ Հավաքածուն կվաճառվի Old San Francisco Mint աճուրթի ժամանակ։ Ամբողջ աշխարհի դրամահավաքներին են առաջարկվում 1.4000 ոսկե դրամներ, թվագրված 1847-ից 1894 թվականներ։ Ենթադրաբար լոտերի ընդհանուր արժեքը գերազանցում է 11 միլիոն դոլարը։ Ցանկացողները կարող են դրանց նմուշները ձեռք բերել Amazon էլեկտրոնային խանութից և գործարքը հովանավորող կայքից։ Մեր ժամանակը սպառվեց, մենք ձեզ հետ կլինենք վաղը մեր սովորական ժամին։ Ամենայն բարիք և երջանկություն ձեր ընտանիքներին։